Ոնց եք ժողովուրդ ջան, ուրախ եմ, որ ձեզ բոլորի տեսնում եմ, Բերդում վերջին անգամ Բերդում եղել եմ 2017 թվի ապրիլին, ճիշտ է, չէ, ապրիլի, մարտին, 2017 թվի մարտին, եւ ուրախ եմ, որ ձեզ ձեր բոլորի դեմքին ժպիտ եմ տեսնում, դա ամենակարևոր բանն է, եւ ուզում եմ ինչի համար եմ եկել, ինչ ունեմ ձեզ ասելու, ձեզ ունեմ ասելու մի շատ կարևոր բան, եկել եմ ձեզ ասելու, թե ինչ եմ համոզված, որ մեր երկրի բոլոր խնդիրները լուծվելու են, ինչու եմ համոզված, որ մեր երկիրը լինելու է երջանիկ ազատ ու հզոր, որովհետև մենք գտել ենք բոլոր հարցերի լուծման բանալին, որն է այդ բանալին, դուք գիտեք, որ 20 տարի Հայաստանի Հանրապետությունում, ավելի քան 20 տարի Հայաստանի Հանրապետությունում ժողովուրդը ուզում էր փոփոխություններ, քաղաքական փոփոխություններ, եւ այդ փոփոխությունները տեղի չէին ունենում, եւ եկավ 2018 թվականը, եւ այդ փոփոխությունը տեղի ունեցավ, մենք լուծեցինք մի հարց, որ 23-24 տարի համարվել է անլուծելի, համարվել է, որ դա հնարավոր չի, համարվել է, որ չի կարող լինել այդպիսի բան, ինչու 24 տարի, 22 տարի, ավելի քան 20 տարի այդ խնդիրը չէր լուծվում, եւ ինչ տեղի ունեցավ, որ այդ խնդիրը լուծվեց, որովհետեւ նախորդ 20-24 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մտածում էին, որ քաղաքական փոփոխություններ պետք է անեն ընդդիմության այս լիդերը, այն լիդերը, այս առաջնորդը, այն առաջնորդը, եւ ամեն անգամ, երբ որ տեղի չեր ունենում այդ փոփոխությունը, նեղանում էին այդ առաջնորդից, հիասթափվում էին, փոփոխությունը տեղի ունեցավ այն ժամանակ, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ հայ ժողովրդի ներկայացուցիչների մեծամասնությունը հասկացավ, որ հեղափոխությունը ոչ թե առաջնորդ պետք է անի մի հատ, այլ հեղափոխությունը իրենք պետք է անեն, յուրաքանչյուրը ինքը իրեն պետք է դնի իրեն համարի հեղափոխության առաջնորդ, եւ ես այն ինչի համար եմ ասում, ոչ թե անցյալը գնահատելու, մեր արդեն անցյալը 3 ամսվա առաջվա դեպքերը գնահատելու, այլ ցույց տալու ձեզ բոլորիս մեզ մեր երկրի բոլոր պրոբլեմները լուծելու բանալին, քանի դեռ ինչ տեղի ունեցավ հեղափոխության ժամանակ, մենք մեր քաղաքական թիմը, ես անձամբ ինձնից կախված ամեն ինչ արեցի, որ այդ հեղափոխությունը տեղի ունենա, եթե ուշադրություն եք դարձրել, ես հեղափոխության ողջ ընթացքում երբեք չեմ ասել, որ ես կամ մենք մեր քաղաքական թիմի հետ անելու ենք հեղափոխություն, ոչ մի անգամ այդպիսի բան չեմ ասել, ես ասել եմ, մենք ստեղծելու ենք հնարավորություն, որպեսզի մարդիկ որոշեն, ուզում են են Հայաստանում ապրեն, թե ուզում են նոր Հայաստանում ապրեն, հիմա ինչ ենք դուք, մենք բոլորս նոր Հայաստանում ապրում, ոչ թե նրա համար, որ ես մեր քաղաքական թիմն ենք այդպես որոշել, այլ որովհետև դուք եք այդպես որոշել, որ մենք պետք է ապրենք նոր Հայաստանում, ես նույն մարդն էի մարտի 31-ին եւ մայիսի 8-ին, ես նույն մարդն եմ վերջին 20 տարվա ընթացքում, մի քանի հատ գիրք ավել եմ կարդացել, մի քիչ տեսքս է փոխվել, մի քիչ պարզ աշխատել եմ ինքս իմ վրա, որովհետեւ պատասխանատու եմ համարել եմ, որ ձեր աչքերի մեջ նայելու համար պետքա դրա իրավունքը վաստակել, եւ իմ ամբողջ կյանքով աշխատել եմ, փորձել եմ այդ իրավունքը վաստակել, բայց մեծ հաշվով ես փետրվարին եւ մայիսին նույնն էի, ինչը փոխվեց ձեր ընկալումը, փոխվեց ձեր ինքնագնահատականը, մինչև այդ ասվում էր ձեզ, որ դուք ոչ մի բան չեք որոշում, ոչ մի բան չեք կարողանել,
փոխվեցեն, որ հասկացաք, որ դուք ամեն ինչ դուք եք որոշում։ Հետևաբար, պարզ է, որ կառավարությունը շատ բան պիտի անի, որևէ մեկը չկասկածի, որ կառավարությունը իր անելիքը կանի լիարժեք եւ անմնացորդ։ Բայց եթե այն փոփոխությունը, որ հեղափոխության մեջ տեղի ընթացքում տեղի ունեցավ, այդ փոփոխությունն է կարևոր, որ մենք հասկանանք, որ երբ որ մեր ոտքի տակ աղբան է տած, մենք չպետք է սպասենք վարչապետը գա այդ աղբա հավաքի կամ մարդ ուղարկի այդ աղբա հավաքի։ Մեզնից յուրաքանչյուրը պետք է ընկալի, որ ինքն է որոշում բերդը ինչպիսի քաղաք է։ Ոնց որ հեղափոխությունից առաջ մենք հնարավորություն ենք ստեղծել, որ մարդիկ, ժողովուրդը դեր կանգնի իրավունքին, հեղափոխություն անի։ Հիմա վարչապետի կարգավիճակում նույն բանն ենք ես անելու, մեր թիմը։ Մենք հնարավորություն ենք ստեղծելու, որ մարդիկ իրենց հայրենիքը ծաղկեցնեն։ Պատկերացրեք, այսօր ես տեսա մի հրաշալի արտադրամաց, որը եզակի է Բերդի տարածաշրջանում։ Պատկերացրեք այդ գործարանի հիմնադիրը, Սուրեն Երիցյանը սպասեր, որ վարչապետը գնա Ռուսաստանից իրան բերի, այդ շենքը տա իրան, հաստոցները ձգի, թելերը բերի, պայմանագրերը կնքի, իրան ասի, Սուրեն ջան, դե արի ամեն ինչ արել եմ, արի դե դու մտի, տես ինչ ես անում։ Չի սպասել ընդհակառակը, հազար խոչընդոտը հաղթահարել, կոռուպցիայի խոչընդոտն է հաղթահարել, հուսահատության խոչընդոտն է հաղթահարել, եկելա մարդը գործը արել։ Պարզ է, ես չեմ ասում, բոլորդ կարող եք այդպիսի ներդրում անել, ես ասում եմ, որ բոլորի համար ստեղծվելու են հնարավորություն։ Այն ինչ որ կառավարության անելիքն է, չկասկածեք մի վարկյան, կառավարությունը այդ անելիքը կանի, բայց մենք իսկապես հզոր պետություն կունենանք այն ժամանակ, եթե մեզնից յուրաքանչյուրը նայի ինքը իր անելիքը անի։ Եթե մեզնից յուրաքանչյուրը ըմբռնի մի բան, որ եթե մենք այսքան վատ վիճակում ենք մեր երկիրը եղել, ուրեմն ամեն մեկս ինչ որ փուճուր բանն են չեն կարել։ Ես ձեզ ուզում եմ օրինակ բերել։ Բողոք են գրում, նամակ են գրում, որ Բերդի հիվանդանոցում սննդկաններից փող են վերցնում, չնայած պետականորեն դա անվճար ծառայություն է։ Մարդիկ գալույս են հեղինակներին, ժողովրդին խոսում են, ասում են, ժողովուրդ ջան, մենք չենք կարա ուղակեին անանուն նամակի վրա առանց հասցեի իմանանք, մեկդ եկեք ասեք ով ա, եկեք հաստատեք այդ փաստը, եւ այդ մենք արմատախիլ կանենք այդ երևույթը, եւ այդպես վարվողների խստագույնս կպատժենք։ Բայց մի հոգի չի գտնվում, այդ թվում նաեւ բողոքավորները, որ կոնկրետ հասցե ասեն, կոնկրետ դեպք ասեն, գան հաստատեն։ Ինչ մենք ամբողջ ազգով ուզում ենք կներեք արտահայտությանս գողական ընենք ու թալանի դեմ առնենք, չի լինի այդպես։ Այն գործը, որ մենք իրար հետ սկսել ենք, մենք պետք է շարունակենք իրար հետ։ Այն ժամանակ մենք ամեն օր էինք հրապարակում, հանդիպում, ես հիմա կառավարության և երկրի ղեկավարի կարգավիճակում եմ, դուք էլ եք երկրի ղեկավարի կարգավիճակում, որովհետև Հայաստանի Հանրապետության բարձրագույն ղեկավարը քաղաքացին է։ Ես երկրի ղեկավարի, բայց քաղաքացու ծառայի կարգավիճակում եմ։ Դուք էլ հայրենիքի քաղաքացու և հայրենիքի տիրոջ կարգավիճակում եք, և սա մեր ընդհանուր տունն է։ Ես ինչի համար եմ սա ասում։ Ես ասում եմ մի բանի համար, որ մենք ստեղծելու ենք հնարավորություններ, այդ թվում նաև արտերկրում ապրող Շամշադինի տարածաշրջանի մեր գործարարների համար, Բերդի գործարարների համար, Տավուշի մարզի գործարարների համար։ Ժողովուրդ ջան, մի սպասեք օր առաջ, եկեք և ձեր հայրենիքը շենացնելու գործում օգնեք ձեր հայրենիքին, ձեր հայրենակիցներին։ Ես ասում եմ, համոզված եմ, բազմաթիվ մարդիկ Ռուսաստանի իրենց հարուստ հարազատներից գումարներ են ստանում,
Բարեգործության համար գումարներ են մտնում Հայաստան, բայց ես պարզ ասում եմ, բարեգործության տրամաբանությունը պետքա փոխել, որովհետև այդ 100 դոլար ուղարկեցինք, մարդը ծախսեց պրծավ, հետո ինչ է անում։ Մարդիկ այո, միլիոնավոր դոլարներ են ուղարկում Հայաստան բարեկամներին օգնության։ Այն ժամանակ դա անում էին, որովհետև վախում էին, որ մտածում էին, որստեղ մի բիզնես դնեն, գործ դնեն, գալու են փայ են մտնելու, գործ են սարքելու, խլելու են։ Ես ասում եմ, այդ Հայաստանը էլ չկա, ես երաշխավորում եմ, որևէ մեկը չի կարող որևէ ներդրողի ներդրման համար վտանգ ստեղծել, մենք երաշխավորում ենք ներդրումների անվտանգությունը, մենք երաշխավորում ենք ոչ մեկ չի կարող փայ մտնել, մենք երաշխավորում ենք գործարար աշխատի օրինական, որևէ մեկը նրան ոչ մի բան չի կարող անել, հետևաբար սպասելու հարկ չկա, հաջողության օրինակները կան, եթե այդ կոռումպացված պայմաններում մարդիկ հաջողության են հասել, հիմա առավել ևս։ Ես ուզում եմ, որ մենք բարեգործության տրամաբանությունը փոխենք աշխատանքի տրամաբանությամբ, որովհետև մեր ժողովուրդը աշխատող ժողովուրդ է, Բերդի ժողովուրդը աշխատող ժողովուրդ է։ Ես գիտեմ, որ այսօր հնարավորությունները սահմանափակ են, լիքը հարցեր կա, որ լուծված չեն, բայց ես ձեզ ուզում եմ մի բան խնդրել, հաղթահարեք հոռետեսության տրամաբանությունը, չհավատակ ոչ մեկին, ով կասի, որ չի ստացվելու, երկիրը երկիր չի դառնալու, սախսուտ է, ամեն ինչ ճիշտ է եւ ճշմարտություն է, այն ինչ որ դուք տեսնում եք իրականությունը, եւ իրականությունը այն է, որ դուք հաղթել եք, եւ իրականությունն այն է, որ դուք հաղթելու եք, եւ իրականությունն այն է, որ դուք ձեր հայրենիքում պետք է ապրեք որպես հպարտ, արժանապատիվ եւ երջանիկ քաղաքացի։ Սիրում եմ բոլորի, ժողովուրդ ջան, հպարտանում եմ ձեզանով, խոնարհվում եմ ձեր առաջ, եկեք պայմանավորվենք, որ հուսահատությունը այլևս Հայաստանում տեղ չունի։ Ես ձեզ ուզում եմ լավ նորություն ասեմ, մայիսից սկսած Հայաստանում արտագաղթը կանգնել է, մայիսից սկսած ամեն ամիս ավելի շատ մարդ գալիս է Հայաստան, քան հեռանում է Հայաստանից, եկեք ես տեմպը ոչ միայն պահենք, այլ կրկնապատկենք, հեռապատկենք, մենք մեր հայրենիքից գնալու տեղ չունենք, մենք մեր գնացածներին պետք է վերադարձնենք Հայաստան, որովհետև աշխարհում չկա ավելի լավ տեղ, քան Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը այն տեղն է, որտեղ մարդիկ ազատ են, հպարտ են, արժանապատիվ են ու երջանիկ են, այ դա Հայաստանի Հանրապետությունը, եւ ես բոլորի շնորհավորում եմ այդպիսի Հայաստան ունենալու համար, շնորհակալ եմ ժողովուրդ ջան։